Պլանավորման կարևորության, հղիության ընթացքում առաջ եկող խնդիրների կանխարգելման, կանանց առողջության պահպանման գաղտնիքների եւ այն ամենը, ինչ ուզում եք իմանալ սեռավարակների մասին, բայց ամաչում եք բարձրաձայնել, բժշկի մոտ քննարկել ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի մանկաբարձ գինեկոլոգ Գանե Մկոյանի հետ։ Շատ շնորհակալ եմ նորից գտնվել ձեր տաղավարում, շատ հաճելի է ձեզ հետ։ Փոխադարձաբար բժշկուհի, այսօր խոսելու ենք կանանց առողջության մասին, ինչ ասել է կանանց առողջության, մասնավորապես գտնվում ենք ամռան հանգստի սեզոնում եւ ինչպես օգտվել լիարժեքորեն ամռան հանգստից եւ նաեւ դրան զուգահեռ չկորցնել, այսպես ասած, կանացի առողջությունը։ Իհարկե թեման շատ ակտուալ է արդի այսօրվա դրությամբ, քանի դեռ Հայաստանը չունի ծով, բնականաբար ամռան տապից զովանալու հիմնական մեթոդները մնում են լողավազանները, մեր սևանը, կապուտաչան սևանը մեր, և շատ հաճախ են նման հարցեր տալիս հիվանդները, երբ որ կամ հայտնաբերվում են ինչ-որ սեռավարակներ, կամ պետք է գնան օգտվեն լողավազաններից, ասում են, արդյոք դա հնարավոր է լինել լողավազանից ձեռք բերած, կամ հնարավոր է, որ իրենք ձեռք բերեն լողավազանը։ Բժշկությունը իհարկե դա ապացուցողական գիտություն է եւ հիմնականում հիմնված է ստատիստիկ հետազոտությունների վրա, եւ այսօր մեր հետազոտությունները բժշկության ստատիստիկան ցույց է տալիս, որ շատ հավանականությունը գրեթե մինիմալիզացված է լողավազանից ինֆեկցիոն վարակի սեռավարակներ ձեռք բերել լու հնարավորությունը, բացատրեմ ինչու։ Նախ եւ առաջ լողավազանները բոլորը անցնում են համապատասխան մշակումներ, քլորացվում են, դա գաղտնիք չէ որևիցե մեկի համար, եւ ֆիլտրվում են։ Դա անհրաժեշտություն է եւ առողջության սանիտարահիգենիկ պայմանները պահելու միջոց է, եւ նաեւ դա հնարավորություն է լողավազանի ջրի կյանքը երկարացնելու։ Սակայն ոչ ոք չի կարող բացառել իհարկե լողավազանից հետո որոշակի առողջական խնդիրներ ունենալը։ Դա մասնավորապես վերաբերվում է մաշկային հիվանդություններին, հնարավոր է քլորից ռեակցիա լինի, ալերգիկ ռեակցիաներ լինեն, հնարավոր է ձեռք բերել մաշկային այլ խնդիրներ, ինչպիսին է սնկայնը, ոտնաթաթերի եւ ոտքերի համար։ Եթե սիրելի կանայք դուք ձեր ունենակ ձեր անձնական իրերը եւ օգտագործեք միայն անձնական ձեր իրերը, ես կարծում եմ այդ ռիսկը մինիմալիզացված է։ Ինչ վերաբերվում է սեռավարակներին, ոչ նաեւ այն պատճառով, որ բժշկության մեջ այսպիսի հասկացողություն կա, որ կոչվում է ինֆիցիրուշի դոզա, ցավոքայերեն չգիտեմ ինչպես է։ Ինֆիցիրուշի դոզան պետք է լինի այնպիսին, որ միանվակ ինֆեկցիոն վիրուսի վարակի ներթափանցումը օրգանիզմի լինի այնքան շատ, որ տվյալ օրգանիզմը ունենա կլինիկորեն արտահայտումը եւ հիվանդանա։ Այո, ինֆիցիրուշի դոզան պետք է լինի այնպիսին, որ բերի օրգանիզմը հիվանդության։ Բնականաբար լողավազանից ձեռք բերել նման քանակի միանվակ ինֆեկցիոն վիրուսի ներթափանցում օրգանիզմ շատ քիչ հավանական է։ Բայց էլի նորից չենք բացառում մաշկային խնդիրները, մաշկի քլորի ազդեցությունը մաշկի վրա, սնկային խնդիրները, որ կարելի է ունենալ, եթե չունենաք դուք անձնական ձեր իրերը, որը որ պետք է միայն դուք օգտագործեք եւ դուք ոչ մեկին չտրամադրեք եւ դուք ոչ որևիցե մեկից չվերցնեք։ Հիմա թվում է, թե դա շատ բանալ է, բոլորը դա պահում են։ Այ երբ որ դրա մասին խոսում ես, բոլորը ասում են, որ այո, ոնց կլինի այդպես, բայց հետո աշխատանքի ընթացքում, գործի ընթացքում դու տեսնում ես, որ այո, կան անգամ հիմա կան նման դեպքեր, նման կանայք, նման մարդիկ, որոնք որ կարող են օգտվել անձնական ուրիշի անձնական իրերից եւ դրանով իսկ վնասել իրենց իսկ առողջությանը, դա տանել իրենց տուն, իրենց երեխաների համար։ Եվ մյուս հարցը, որ կուզեի քննարկել կապված լողավազանների եւ կանանց առողջության հետ, դա իհարկե բորբոքային հիվանդություններն են, որ կարելի է լողավազանից հետո ունենալ։
Նու դա իհարկե ինֆեկցիոն բնույթի չի, մենք դա հասկանում ենք, բայց չնայած նրա, որ լողավազանից հետո են դրանք հայտ գալի այդ գանգատները, այդպիսիք ինչպիսիք են ցիստիտը, հա, միզապարկի բորբոքումները, որը որ գնալով կարող է խորանալ, վերել ընդհուպ մինչև պիլենիֆրիտի, հա, արտահայտվից բոլորս գիտենք ցիստիտի սիմպտոմները, ցավոտ միզարցակում ունենալ, ջերմություն եւ այլն, որը որ կարող է լինել լողավազանից հետո։ Բացի այդ, հնարավոր է լողավազաններից հետո էլի նորից բորբոքման մրսածության պատճառով առաջանալ տարբեր աստիճանի կուլպիտներ, վագինիտներ, վուլվովագինիտներ եւ արտահայտվել հեշտոցից արտադրության ձևով, ցավերով, ու ունենալ որոշակի գանգատներ լողավազան այցելելուց հետո։ Բայց դա իհարկե չի ասում միանշանակ, որ դուք լողավազանում ինչ-որ այո ինֆեկցիա եք ունել կամ սեռավարակ եք ունել, այո, դա կարող է լինել զուտ բորբոքային ֆոնի վրա, որը որ նպաստում է հեշտոցի ֆլորայի թթվայնության փոփոխության ու եւ ուսլով նպատակեն միկրոօրգանիզմները, որոնք որ միշտ բոլոր խորոչներում կան, իրանք սկսում են ակտիվանալ։ Բժշկուհի առհասարակ կատարածված տեսակետ, այսպես ասած, առհասարակ հայկական մենթալիտետում նշում են, որ սեռավարակներով հիմնականում վարակվում են մեղմ ասած ոչ բարական կյանքով ապրող կանայք, բայց մենք գիտենք, որ հնարավոր է նաև սեռավարակով վարակվել շատ ընտանեկան, շատ նորմալ ընտանեկան կյանքով ապրող կանայք, հա, կուզենամ խոսենք այդ վարակների մասին, հիմնականում ինչ սեռավարակներով հնարավոր է վարակվել։ Նայք, Իլոնա, դուք չլինելով բժիշկ, նման արտահայտություն եք անում, սեռավարակ, հա, այսինքն դա այն հիվանդությունն այն խնդիրն է, որը որ փոխանցվում է սեռական ճանապարհով։ Հիմնական 90% դեպքերում դա սեռական ճանապարհով փոխանցվող, հա, եւ խնդիր է եւ հիվանդություն է։ Դրա համար ինքը կոչվում է սեռավարակ։ Իհարկե հնարավոր է դուք ձեր տան անդամներն էլ չունենալով իհարկե հարաբերություն, հա, սեռական հարաբերություն ձեզ հետ ունենան, փոխանցվի դա, եթե նորից էլի սանիտարահիգենիկ նորմերի կանոնները չեն պահպանվում։ Եթե կինը ունի կամ ասենք տղամարդ ունի խնդիր, բնականաբար բոլոր լորձաթաղանթներ ունեն իրանց ՎՊՏ էքսուդատ, հա, որը որ նորմա է, ցերավարակը ինքը փոխանցվում է լորձաթաղանթների միջոցով, հա, եւ լորձաթաղանթի վրա պետք կանգնի բավականին քանակության ինֆիցիրուշի դոզան, որը որ կարա լինի սերմի, արյան, թեքի բոլոր բիոլոգիչսկի հեղուկները, օրգանիզմի բոլոր հեղուկները, իրենք պարունակում են վիրուսը, եւ այդ հեղուկների ազդեցությունը ուրիշ օրգանիզմի լորձաթաղանթի վրա կարող է նպաստել ինֆեկցիոն հիվանդության զարգացմանը եւ ծագմանը։ Եթե դուք ունենալով խնդիրներ, գանգատներ, ձեր կեղտոտ շորերը լվանում եք ձեր երեխայի շորերի հետ միասին, հա, կամ չի ախտահանվում դա ստատիստիկական օբրազմ, կամ մենք սիրում ենք մեր երեխեքի մտցնենք մեր տեղերը, սիրենք, գուրգուրենք, փափայենք, հա, դա էլ կարա նպաստի, դա էլ կարող է հանգեցնել ինֆեկցիաների տարածմանը, երեխայի մոտ խնդրի առաջացմանը, բայց դա շատ քիչ դեպքերում է, դա հազվադեպ դեպքեր են լինում, դա շրոյացված, դա շատ պետք է փնթի իրավիճակ լինի, որ երեխան կարողանա ծնողի անկողնուց կամ ասենք, չգիտեմ, չեմ պատկերացնում ոնց է հնարավոր, որ բայց լինում են դեպքեր։ Բժշկուհի, իսկ հիմնականում ինչ է խոսում ձեր պրակտիկան, հիմնականում ինչ սեռավարակներով են այսօր տարապում մեր հայկանանք եւ ինչքանով է տարածված այդ սեռավարակը։ Հիմա շատ տարածված են խլամիդիա, ուրոպլազմա, միկոպլազմա, շատ վերջերս ավելի հաճախ եմ հանդիպում տրիխոմոնիազի արկայության հետ, հա, որը որ մի 6-7 տարի առաջ ոչ այդքան շատ էր լինում, հիմա ավելի շատ է, դա նաև միգուցե պայմանավորված է նրանով, որ ճանապարհները եւ սահմանները ավելի լայն են, հա, մեջ պետական, մեջ կոնտինենտալնի, մեջ մտիրեկալ, в общем, այդ ճանապարհները բաց են եւ այսօր բոլորին ամեն ինչ հասանելի է եւ այդ դուրս ու ներս գնալ գալ են նաեւ նպաստում է, որ մենք մեր սահմաններից դուրս ենք գալիս եւ որոշակի արդյունք
ազատություն թույլ են տալիս, թե տղամարդիկ, թե նաև ինչու չեկանք, լինում են նման դեպքեր, էլ ինչքան էլ ուզենանք մենք իրականությունը մեր չնկատենք, բայց լինում են, ոչ մի բան բացառված չէ նաև մեր հայկական մենտալիտետի համար։ Բժշկուհի, եթե սեռավարակը հայտնաբերվում է հղի կնոջ մոտ, ինչ է արվում այս դեպքում։ Տակակված նորից, թե ինչպիսի սեռավարակ է, բնականաբար վերջնական բուժում հղիկինը չի կարող ստանալ, որովհետև մենք դեղեր ենք օգտագործում, որը որ հղության վրա, պտղի վրա ազդեցություն է թողնում, դա կոչվում է տերոտոգեն, ոչ բարի ազդեցություններ է թողնում, բայց որոշակի կնոջ վիճակը թեթևացնող բուժումներ ստանում է կինը, կախված է թե ինչ ինֆեկցիա է հայտնաբերվել, զուտ իր վիճակը թեթևացնելու համար։ Բնականաբար վերջնական բուժումը կինը ստանում է ծնդաբերությունից հետո, կան սեռավարակներ, որի ժամանակ անգամ թույլ չենք տալի նորմալ ինքնուրույն ծնդաբերություն և հղությունը ավարտվում է կեսարյան հատումով, նման դեպքեր են։ Ինչ ներգործություն է ունենում պտղի վրա սեռավարակը։ Դա կարող է հանգեցնել սկսած վիժումներից, բաղաժամ ծնդաբերություն, պտղի ներարգանդային մահ, դա կախված նրանից, թե որ ինչքան է ակտիվ ինֆեկցիան կնոջ օրգանիզմում, արդյոք կինը վարակվել է հղության ընթացքում, թե ոչ, ավելի վտանգավոր է, երբ որ կինը առաջի անգամ ինֆեկցիայի հետ հանդիպում է, վիրուսի հետ հանդիպում է արդեն հղի ժամանակ, որովհետև օրգանիզմը պատրաստ չի, իմունիտետը ակտիվ սկսում է հակամարմիններ արտադրել և պտղի, պտուղը նույնպես ընկալվում է որպես օտար մարմին առհասարակ, պլյուս ինֆեկցված ֆոնի վրա դա ավելի արագ է գնում և կարող է բերել բաղաժամ ծնդաբերության, նորից պտղաջրերի, հարպտղաջրերի ախտահարման, վիժման, չզարգացող հղություններին, պտղի ներարգանդային։ Իսկ ձեր պրակտիկայում բժշկուհի հիմնականում այ նմանատիպ խնդիրների հետ հաճախ է կարերեսվում և որն է լինում ձեր, այսպես ասած, խորհուրդը, քայլը։ Հաճախ ասած շատ հարաբերական է, իհարկե ես կուզեի նայ ասեի, ոչ, հաճախ չի, ավելի ցանկալի կլիներ, որ լիներ դա ավելի քիչ, քան մենք հանդիպում ենք, բայց նման դեպքեր լինում են, այո, և դա ամեն ինչ ինդիվիդուալ մտածում է պահանջում, որ երորդությունն է, ինչ ինֆեկցիայի հետ գործ ունենք, պտղի զարգացման ինչ խնդիրներ ունենք, ունենք թե չունենք խնդիրներ, հա, ինդիվիդուալ մտածում է պահանջում ամեն ինչ։ Բժշկուհի, և վերջում, որպես շատ սիրված, իսկ դրա մասին խոսում են մեր հետևորդները, շատ սիրված մանկաբարձ գինեկոլոգ կուզենայինք ձեր խորհուրդը, այսպես ասած, լավատեսական նոտայով ավարտենք մեր զրույցը, ձեր խորհուրդը ապագա մայրիկներին, նրանց, ովքեր որ նոր են պլանավորում հղիություն, մայրանալու այդ բերքրանքը նոր են, այսպես ասած, ճաշակելու, ինչպես կարողանալ այնպես անել, որպիսի հղիության ընթացքում իսկապես վայելել հղիության այդ 9 ամիսները և չառերեսվել տարատեսակ ոչ միայն սեռավարակների հետ, այլ տարատեսակ գինեկոլոգիական խնդիրների, որոնք տհաճ իրավիճակ են ստեղծում թե պտղի, թե մայրիկի համար։ Իսկ մենք լավ նոտայով ավարտելու առիթ ունենք, նախ շնորհակալ եմ ձեր… Դրանք իսկապես անկեղծ են և մեր հետևորդների խոսքերն են, որոնք… Շնորհակալ եմ, դա շատ պարտավորեցնող է։ Այնուամենայնիվ, իրոք լավատեսություն ավարտելու առիթ ունենք, որովհետև այսօրվա երիտասարդները, ոչին Պակալենյան, ավելի երիտասարդ Պակալենյան, շատ ավելի գրագետ են մոտենում հղությանը, հղության պլանավորման հարցին։ Եթե մի 5 տարի առաջ շատ հազվադեպ էր լինում, որ զույգը կար, ասել գիտեք, մենք պլանավորում ենք հղություն, ինչ ա պետք անել դրա համար, այսօր շատ… Այո, այսօր շատ երիտասարդ զույգեր ունենում ենք, գալիս են հենց զուտ պրոֆիլակտիկ հետազոտվելու, հետազոտություններ անելու և հղությունը պլանավորելու համար խորհրդակցում են գինեկոլոգի հետ, բնականաբար դու արդեն ցուցումները տալիս ես, որտեղ ինչ պետք է անել։
Բնականաբար նախքան հղիության պլանավորը պետք է հորդակցել գինեկոլոգի հետ, մոտենալ, անցնել մինիմալ հետազոտություններ, դրանք բարդ չեն, դրանք ծանր խոր ցավալի, ցավոտ ինչ որ հետազոտություններ չեն, որը որ պետք է անցնել, բայց պետք է դրանք անել, հետո նոր պլանավորել հղիություն, որպեսզի կարողանանք զերծ մնալ թե հղիության ընթացքում առաջացող խնդիրներից դա բերել մինիմալիզացնել, հա, թե այլ ինչ որ առողջական խնդիրներից։ Շնորհակալ եմ բժշկուհի, շնորհակալ եմ մեկ անգամ եւս ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ այսչափ կարեւոր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, ինձ էլ շատ հաճելի է գտնվել ձեր տաղավարում։ Շնորհակալ եմ։ Կարևոր կետից, քո սիրելի սուպերմարկետից, MG, ընտրության մեծ ու լայն հնարավորություն, սուպերմարկետներից անց, որտեղ միշտ տիրում է հաճելի մթնոլորտ և մաչելի գներ։ Ընտրեք ամենաթարմ ու որակյալը այցելելով MG սուպերմարկետներից անց։ MG Group, հոգ տանելով ձեր մասին։